Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, իմ հյուրն է գրող եւ Ժնևի համալսարանի դասախոս, միջազգային հարաբերությունների դասախոս Վիգեն Չթրյանը։ Բարև ձեզ, պարոն Չթրյան, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Չթրյան, տեսեք, դուք ասում եք, որ Հայաստանի վրա Ադրբեջանի հարձակումը աշխարհակաղակական իրավիճակ է փոխում քարտեզի վրա։ Ինչպես։ Ուրեմն երկար դարիներ առաջ, որ 2020-ի պատերազմը դեռ ունենա, եւ նույնիսկ 2016-ին առաջ Ղարաբաղի կոնֆլիկտի գարկավորումը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների միջոցով էր։ Երկու պետությունները ոնց որ համաձայնած էին, որ իրենք ունին մի շարք խնդիրներ իրար մեջ, բայց մեկ գետի վրա համաձայնած էին, որ չէին ուզեր երրորդ ուժի ներգայությունը այս կոնֆլիկտի մեջ։ Բայց 2016-ին եւ մանավանդ 2020-ին դեսանք, որ Ադրբեջան կարողացավ մի շարք նոր ուժեր բերել տարածաշրջան, նախ այդեր Թուրքիան ռազմական արումով մասնակցեց պատերազմին, այնտեղ գար Իսրայելի ռազմական աջակցությունը, Սուրիացի ուրեմն վարձկանների եւ պատերազմի արդյունքին 44 օր ետք Ղարաբաղի տարածաշրջանի մեջ միջամտեց ռուսական ուժերը։ Ուրեմն այդ հիմքը, որը վրա Հայաստան-Ադրբեջան բանակցությունները ընդացան 17 տարիներ, խախտվեցավ։ Իսկ այսօր անցյալ չափտվա Ադրբեջանի Հայաստան դարած ներխուժումը յետք, մենք դեսանք, որ գա նոր ուժ, որ ակտիվացավ այդ միացյալ նահանգներն են, այսին աշխարհի ամենամեծ դերությունը, եւ Ադրբեջանի ուրեմն ագրեսիայի արդյունքով հարավային Կովկասը այսօր խժողված է մի շարք հագասական մեծ պետություններու ներգայությամբ։ Ինչու է իրավիճակը լարված սահմանին եւ ինչ է ուզում իրականում Ադրբեջանը, որն է Ալիևի անկեղծ ցանկությունը Հայաստանից, Արցախից եւ ընդհանուր առմամբ հայերից, որովհետեւ թվում է, թե մեզ համար պարզ է, թե իրականում նա ինչ է ուզում, բայց երբեմն իրավիճակներն այնպես են դասավորվում, որ մեզ համար հարցեր են առաջանում։ Շատ հստակ չէ Իլհամ Ալիև ինչ է իր նպատակը, բայց ինչ որ հստակ է, այդ է, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մեխանիզմը ուժային գշիրն է, եւ այդ ուժային հավասարությունը 2020-ին խախտվեցավ ի օգուտ Ադրբեջանին, եւ այսօր Ադրբեջանը գործի դարբեր միջոցներով, դարբեր ուղություններով բարդացել Հայաստանի վրա մի շարք զիջումներ։ Ադրբեջանի հայտարարած նպատակը ուրեմն ստանալ է Ղարաբաղ ամբողջությամբ, որտեղ Հայաստան Ղարաբաղի հարցի մեջ ունենալու է ոչ մեկ ազդեցություն կամ կորձնական ներգայություն, բայց այդ կեզը Ադրբեջան ցարցիալ գուզե հարավային Հայաստանի շրջաներում մեջ սյունիքի մեջ ունենալ իր ազդեցությունը, եւ միակ ձևը սահմանելու Ադրբեջանին նպատակները, այդ է, որ Հայաստան պետք է վերականգնի խախտված հավասարակշռությունը, ուրիշ ձև չի գա։ Ինչպես կարելի է վերականգնել այդ խախտված հավասարակշռությունը, որտեղ մենք տեսնում ենք, որ տարածաշրջանում եւ հատկապես Հայաստանում, Արցախում նոր ուժեր են կենտրոնանում, ինչպես նաեւ դուք նշեցիք, միացյալ նահանգներ, Ռուսաստանն արդեն ներկայացված է իր խաղապահ զորակազմով, ինչպես կարող է Հայաստանը պահպանել այդ հավասարակշռությունը։ Ուրեմն, որպեսզի վերստեղծվի այդ հավասարակշռությունը, որ այսօր խախտված է, Հայաստան պետք է առաջին հերթին իր զինված ուժերը վերականգնի, այդ առաջին հերթին է։ Այդ վերականգնելու համար Հայաստան պետք է ունենա շատ ջգուն քաղաքականություն։ Այսօր ես այդ դպավորությունը ունիմ, որ Հայաստանի արդակին դիվանագիտությունը ինքը արդացոլում է Հայաստանի ներքին քաղաքական պևերացված վիճակին։ Հայաստանի ներքին քաղաքական կյանքի մեջ գա լավ եւ վատ, գա գամ գպատկանից այս խումբին կամ այդ խումբին, եւ մեկ խումբը ոնց որ արևմտամետ է, իսկ մյուս խումբը ռուսամետ է, բայց այսօրվա միջազգային հարաբերությունների մեջ նման պևերացված քաղաքականություն չի գա։ Երկու օրինակ դամ։ Ադրբեջան կարողացավ հաղթել երկրորդ Ղարաբաղի պատերազմի մեջ, քանի որ Ադրբեջան կարողացավ համակորզացիլ մի շարք հագասական ուժերու հետ, կարողացավ ստեղծել ճաշակցություն Թուրքիո հետ, կարողացավ ստեղծել ռազմական համակորզացություն Իսրայելի հետ,
Ռուսաստանի հետ եւ միևնույն ժամանակ ունի Ադրբեջան շատ լավ հարաբերություններ եվրոպական մի շարք պետություններով հետ։ Ուրիշ օրինակ դա Հայաստան առաջին Ղարաբաղի պատերազմի ժամանակ, այն ժամանակ Հայաստան կարողացավ շատ լայն համակորզակցություն ստեղծել Ռուսաստանին արևմուտք, Ամերիկային Բարսկաստան։ Իսկ այսօր Հայաստանի քաղաքական կյանքի մեջ ոնց որ գա սխալ ընդրություն, այդ է գամ Ռուսաստան, գամ արևմուտք։ Հայաստան պետք է Ռուսաստանին փորձի ստանալ մաքսիմումը, որ Ռուսաստան պատրաստ է դառնալ, եւ արևմուտքին ստանալ մաքսիմումը, որ արևմուտքը պատրաստ է դառնալ, եւ միևնույն ժամանակ փորձի լավացնել իր հարաբերությունները Իրանի հետ։ Ամեն դեպքում Հայաստանը պատրաստակամություն է հայտնել ստորագրել խաղաղության պայմանագիրը, բացի այդ նշում է, որ պետք է քննարկել նաեւ Ղարաբաղի եւ նրա բնակչության ճակատագիրը։ Ավելին, Հայաստանը պատրաստ է նաեւ տրանսպորտային ապաշրջափակմանը։ Ադրբեջան եւ Թուրքիան 90-ականներից վեր իրականացնում են Հայաստանի լիակատար շրջափակում։ Պարոն Չտրն, ինչ է կարծում այս իրավիճակում, այս լարվածության ֆոնին հնարավոր է առաջ տանել նորից այս թեզը խաղաղության։ Խաղաղության թեզը պետք է առաջ տանել, բայց չլինելով նաիվ, պետք է հասկանալ, որ Ադրբեջան ինչ գուզե։ Ադրբեջան գուզե ամբողջով ընդդիմանալ Ղարաբաղին, եւ Իլհամ Ալիև, Ադրբեջանի նախագահ, արդեն մի քանի անգամ ասաց, որ այնտեղ գա միայն 25,000 բնակչություն։ Այսին բացի բաց Բաքու գսե, թե ինքը գուզե Ղարաբաղը առանց Ղարաբաղի հայ բնակչության։ Նման ծրագիր չի կարելի իրականացվել առանց նոր վայրակության, առանց նոր պատերազմի։ Անկախ որ Հայաստան պետք է ունենա խաղաղության դիվանագիտություն, բայց միևնույն ժամանակ պատրաստվի բոլոր հնարավորություններուն։ Կարելի ասել, որ Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի չդադարող ագրեսիան հաստատում է նաև այն պեսիմիստական փաստը, որ կոնֆլիկտը միայն չի սահմանափակվում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակով։ Այո, այդ հստակ է կոնկրետ ցեվով քոնե անցյալ դարվա մայիսին ի վեր, եւ Ադրբեջանի բանակը առաջին անգամ արդեն ներխուժեց մի շարք ուրեմն սահմանային գետերում վրա Հայաստանի հողերում մեջ, եւ անշուշտ անցյալ շաբաթ դիտի որը մեկ կասկած ուներ, անցյալ շաբաթ ցույց տվա, որ Ադրբեջան պատրաստ է լայնածավալ ռազմական գործողություններու, որպեսի բարդացրի իր կամքը Հայաստանի վրա։ Պանջտեն, Միացյալ Նահանգները աշխարհակաղակական նոր հետաքրքրություններ է ներկայացնում Հարավային Կովկասում։ Սա օրինակն է ամենաակտիվ դերակատարությունը հրադադարի հաստատման հարցում, որի մեջ մեծ դեր է խաղացել Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Հետո տեղի ունեցավ նաև ԱՄՆ պատվիրակության այցը Հայաստան, ԱՄՆ ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի գլխավորությամբ։ Ինչ հետևություններ կարող ենք անել, որն է ձեր գնահատականը։ Այս շատ-շատ կարևոր է, քանի այսօր Հայաստան շատ շտապ գարիք ունի զսպելու Ադրբեջանին եւ վերականգնելու այդ ուժային հարաբերությունը, որ մասին խոսեցանք։ Ուրեմն Նենսի Փելոսիի Հայաստան այցը իսկապես շատ-շատ կարևոր է, բայց Հայաստան պետք է ունենա շատ նուրբ դիվանագիտություն, որպեսզի կարողանա ամերիկյան աջակցությունը օգտագործել եւ այդ աջակցությունը չդառնա վտանգ Հայաստանի համար։ Հայաստան պետք է բահե իր լավ հարաբերությունները իր երկու շատ կարևոր հարևաններու հետ՝ Ռուսաստանի եւ Բարսկաստանի։ Այսինքն պետք չէ մեծվել մեկ ուղղությամբ, երբ Հայաստան այսօր շատ մեծ գաղափարություն ունի Ռուսաստանին իր արևմտյան սահմանները պաշտպանելու համար եւ Ղարաբաղի հայության ապահովության համար։ Ուրեմն Հայաստան պետք չէ բանջի որոշ բաներ Ռուսաստանին, եթե Ռուսաստանը այսօր պատրաստ չի դալու, օրինակ հրավիրել CSTO-ն դեր խաղալու Հայաստանի մեջ, եթե մենք գիտենք, որ այդ հնարավոր չէ, այդ անիմաստ կայլ է, պետք է Հայաստան բանջի Ռուսաստանին այդպիսի բաներ, որ Ռուսաստան այսօր հնարավորություն ունի եւ պատրաստակամություն ունի Հայաստանին հայտարարելու։ Բայց մենք մեր միջազգային պարտավորությունների շրջանակում ենք սա իրականացնում, բայց մյուս կողմից նաեւ համաձայն եմ ձեզ հետ, որ ներքին այդ դիվանագիտությունը շատ ավելի կարևոր է, քան այն հրապարակային զրույցները, որոնք արվում են։ Պարոն Չտրն, բայց ինչ անել հայ հասարակության հետ, որոնք այս վերջին շաբաթներին խորի հիասթափություն նաեւ ապրեցին, քանի որ օրինակ Ռուսաստանից կամ ՀԱՊԿ-ից մենք չստացանք այն
աջակցությունը, որն ակնկալում էր Հայաստանը եւ նրա հասարակությունը։ Հայաստանի մեջ շատ մեծ գարիկ կա քաղաքական հասունության, Հայաստանի մեջ շատ մեծ գարիկ կա ներքին երկխոսության եւ Հայաստանի մասնակիցները քաղաքական վերնախավը մի քանի դարի է վեր, այս նորություն չէ։ Քոնի 2016-ին ի վեր Հայաստան գբահանջի այդպիսի բաներ Ռուսաստանին, որ Ռուսաստանը բացի փածածը որ ինքը պատրաստական չէ նման աճակցություն հայտարարելու։ Արաբեր այսօր գիտենք Ռուսաստան մեծ դժվարություններով արջև է, ռազմական, քաղաքական, եւ Ռուսաստանեն բանջարել այդպիսի բաներ, որ Ռուսաստան չունի հնարավորություն այդ քաղաքական ցանկի մեջ անիմաստի։ Պանջտյան, եւ վերջին հարցը, դուք Սփյուռքում եք ապրում, Սփյուռքահայ եք, ինչ պետք է անի Սփյուռքը այս լարված իրավիճակում, որն է Սփյուռքի անելիքը, որն է գլխավոր գործը, որ պետք է հիմա իրականացնի։ Սպյուրքի տերը շատ կարևոր է այսօր, մանավանդ Եվրոպայի մեջ եւ Ամերիկայի մեջ։ Հայաստան Սպյուրք հարաբերությունները, որ բավական դժվար պայմաններում մեջ են այսօր, պետք է վերականգնվին։ Երևան պետք է Սպյուրքի քաղաքական ղեկավարության տերը ստանա, այդ տերը երբեք չի ստացած, եւ Հայաստան պետք է հասկնա, որ իր ռազմավարական հարցեր լուծելու համար Սպյուրքը մեծ կարևորություն ունի։ Այսօր Ադրբեջան շատ ուժեղ է, բայց այդ ուժը հիմնված է մեկ դվյալի վրա, իր նավթի և գազի դվյալի վրա։ Եվ այդ նավթի և գազը Ադրբեջան հիմնական ուրեմն հաճախորդները շուգան Եվրոպան է։ Ուրեմն գնաք Երևան, որքան կարևոր է Սփյուռքի քաղաքական պայքարը Հայաստանի և Ղարաբաղի աջակցության մեջ։ Եվրոպայի մեջ շատ կարևոր պայքար կա, եւ այս պայքարի համար պետք է Հայաստան իր ծերը ստացնի, որպեսզի Սփյուռքի դարբեր համայնքներ կարողանան այդ ուղղությամբ աշխատել։ Պարոն Չտրյան, շնորհակալ եմ իմ հարցերին պատասխանելու համար։ Ես ձեզ շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, Հայաստանի շուրջ ծառացած խնդիրների եւ աշխարհական իրավիճակի մասին մենք խոսում ենք Ժնևի համալսարանի դասախոս Վիգեն Չտրյանի հետ։ Կանդիպենք։